Partiroche Աստված օրհնի մեզ բոլորիս։ Մենք շնորհակալ ենք բարի առավոտի համար, ինչպես եղբայրը ասեց։ Շնորհակալ ենք Տիրոջ հոգատարության համար, որտեղ ամեն ժամանակ իր խոսքի յետևում է եւ հիմա էլ Տեր Հիսուսի խոսքը կատարվում է, որտեղ որ 2-3 հոգի իմ անունով ես այնտեղ եմ նրանց մեջ։ Փարտիրոջը, սիրելի, շատ պետք է գոհանանք, որ այս գիշերը Աստված մեզի կյանք տվեց։ Շնորհակալ ենք, ասենք Տեր, շնորհակալ ենք, որ այսօր էլ պահեցիր մեզ։ Եվ ամենակարևոր բանը, որ մեր ոտքեր առաջնորդեց իր սրբարանը, Դավիթի կյանքում այդ ձևի էր, նա ուրախանում էր, երբ որ իրեն ասում էին՝ Տիրոջը տունը գնանք։ Երանի մեր սրտերի մեջ էլ այդ ուրախությունը, որ մենք եկել ենք մի վայր, որը ավետարանով է, եկել ենք մի վայր, որը Աստվածաշնչով է գրված, սիրելիս, եւ այդ վայրի մեջ, ինչպես եղբայրները հորդորեցին արդեն, Տեր Հիսուս ինքը ներկայա։ Մարդը կարող է չհասկանա ինձ, քեզ, մարդը չկարողանա մտնել իմ եւ քո վիճակի մեջ, բայց կա ամենակարող Աստված, Տեր Հիսուսը, որ գիտի ամեն մեկի ցավերը, ամեն մեկի վիճակները, կարիքները, դժվարությունները, հոգսերը, եւ նա եկել է, որ ստեղից մեկս ձեռնուն այն չգնանք։ Ես ասում եմ, Տեր, օգնի, որ այդ հավատքով այս վայրից իմ բաժինը առած գնամ, նախանձավոր լինենք, նախանձավոր լինենք, ոչ թե միայն լսենք խոսքը, այլ այդ խոսքը ընկնի մեր սրտերի մեջ եւ արդյունք լինի։ Շնորհակալ ենք Տիրոջից։ Ես մինչև խոսքին անդրադառնալը ուզում եմ մի կարճ այտենց բան ասեմ, որ տեղի ունեցավ իմ հետ, է տեղի ունեցել, դրա համար եմ պատմում։ Ուրեմն ժամանակներ առաջ մի տնային կանչ եղավ, տնային կանչ, եւ գնացի, երբ որ ներս մտա, տեսա, որ այդ բազմոցի անկյունում մի ծեր պապիկ էր նստած, ծեր պապիկ։ Հետո որ երբ որ հարցրեցին, ինքը 90 տարեկան էր, 90, եւ տեսա, որ ինքը թեկուզ այտենց հիվանդ, թեկուզ տարիկով, բայց շատ կարգապահ ձևով հագնված, այդ ձևի սափրված, վերջապես, երբ որ ինքը սկսեց խոսել, զգացի, որ ոնց որ այնց կիրթ անձնավորությունն է, եւ ասեց, գիտես, ասեց, ես մի բան ասեմ քեզ սկզբից, դու ինձ մի նայ, որ հիմա ես սենց վիճակի մեջ եմ, ես շատ ճանապարհ եմ անցել, ես այս ձևի չեմ եղել։ Եվ մարդը ոնց է, ինքը ուզում է, որ իրան այտենց ներ, ասես, գիտես, ես ֆիզիկայի ինստիտուտի գլխավոր, այդ ձև ինքը գիտնական մարդ էր, եւ ամբողջ կյանքը նվիրված գիտությանը, ֆիզիկային, այդ ասպարեզին, բայց մի բան ասեց, ես դրա վրա եմ ուզում կանգ առնեմ, ասեց, մանկուց սովորել եմ, եւ սովորեցրել են, որ Աստված չկա, եւ ամբողջ կոմունիստական դարաշրջանը ես անցել եմ, որ Աստված չկա, մենք աթեիզմ ենք անցել, բայց ասեց, գիտես, ես մի բան ասեմ, ամբողջ կյանքում թեկուզ ինձ ասել են Աստված չկա, բայց ես իմացել եմ, որ մի ուժ կա, որ հսկում է ինձ, եւ շատ հնարավորություններ ա եղել շատ ասպարեզներ մտնելու, բայց ես վախեցել եմ այդ ուժից, եւ միշտ զգացել եմ, որ այդ ուժը ինձ հետևում ա, եւ վախեցել եմ չարություն անեմ, հնարավորություն ա եղել ուրիշ ճանապարհով գումար աշխատելու, ես վախեցել եմ չեմ արել, վախից հավատարիմ եմ մնացել իմ ընտանիքին, բարոյապես ապրել եմ շատ ճիշտ, վախենալով այդ ուժից, բայց ասեց, մի բան եմ ուզում հարցնեմ քեզ, իհարկե իմացա, որ հավատքի հետ կապված այտենց Աստծուն ճանաչում եմ, ասեց, մի բան եմ ուզում հասկանամ, ամբողջ կյանքս վախեցել եմ այդ ուժին, ուժից, դու կարող ա ինձ ասես, ինչ որ մի բան հիմա հիմնավորված ասես, մենք Նյուտոն ունենք, մենք Էյնշտեին ունենք, մենք մարդիկ ունենք, որոնց ուսմունքներով առաջնորդվել ենք, մենք հիմքեր ունենք, կա այդ հիմքը այդ ուժի մասին, եւ գիտեք, ես հասկացա մի բան, որ դուր էր բացի Աստված ինձ այդ վայրի մեջ, ու էլ ինձ ուրիշ բան չէր մնում ասելու, բայց Հիսուսին դավանելու, եւ ասեցի, դու ունես Էյնշտեին, որը մահացել է, դու ունես Նյուտոն, որը մահացել է, բայց մենք ունենք կենթանի Քրիստոս, որ հավիտյանս հավիտենից կենթանի է, և նրա խոսքի հիման վրա
մենք առաջնորդվում ենք այդ սուրբ կյանքով, շատ բան փոխվեց իր կյանքի մեջ, բայց ուզում եմ սիրելիս հիմա անդրադառնամ, որ ինչքան հետաքրքիր այս մարդուն պահել էր այդ վախը, սիրելիս, նա թեկուզ աթեիզմ սովորե, բայց ծրտի մեջ ունեցել է Աստծո հանդեպ ինչ ա ունեցել, վախ ա ունեցել, և ես կարծում եմ այստեղը մեզ բոլորի շատ ծանոթ ծննդոց 39 գլխի 7-րդ համարից, երբ որ կարծում ենք, Հովսեփը գտնվում է Բետապրեսի տանը, և ծանոթ է այստեղը, և լինում է փորձություն իր կյանքի մեջ, Բետապրեսի կինը տեսնում, որ հմայիչ է, գեղեցիկ է, և նրան ստիպում է, որ չարություն անի, բայց ինչ կատարվեց, սիրելիս, Հովսեփը ես ձևի բացատրեց, ասեց, այս տանը մեջ ինձ մեծը չկա, ու բանը ինձ մեջ չի արգիլե, քո ամուսինը չի արգիլե, քեզ մեզատ, վասնզի դունանոր կինն ես, ուրեմն ես ինչպես այս մեծ չարությունը ընեմ, և Աստծո դեմ մեղանչեմ, ես ես համարի մեջ տեսա մի բան, Հովսեփը ապրում էր Աստծո վախը իր սրտի մեջ ունենալով, սիրելիս, գիտեք ավետարանի մեջ ինչ ասում, ես չգիտեմ ընթացքը պաշտամունքի ոնց կգնա, բայց այդ ֆիզիկոսի դիպվածը որ նա, այդ ուժի վախից ամբողջ կյանքը իրան մաքուր էր պահե, իրան հետ էր քաշել շատ բաներից, ես մտածում եմ Աստվածին, բայց ինչքան վատ կլինի, որ Աստծուն ճանաչող քրիստոնյան, Աստծո զավակը այդ վախ իր աչքերի առջևից հեռանա և ինքը սկսի որոշակի բաների մեջ քայլ անել, սիրելիս գրված է Սաղմոս 19:9-րդ խոսքը, ժամանակի պատճառով բանավոր եմ ասում, 19:9-րդ խոսքը Սաղմոս, տիրոջը վախը սուրբ է, և հավիտյան կմնա այդ վախը, Հովսեփի կյանքում է ձև եղավ, և նա ճիշտ է դժվարություններ էր անցնում, նեղություններ էր անցնում, բայց Աստծո վախը իր սրտի մեջ ամուր պահում էր, ես մի բան ասեմ, տեսեք դուք էլ եք այդ ձևի նկատում, թե ուղակի ես եմ այդ ձև տեսնում, 10 տարի առաջ, 20 տարի առաջ, 30 տարի առաջ, անիրավությունը այդքան մեծ չէր, չարությունը այդքան շատ չէր, եթե ուզում էիր անգամ մի հոգու է ծանոթանաս, ամիսներ էր պետք, բայց այսօր շրջադարձ է տեղի ունեցել, սիրելիս, անօրենությունը շատացել է, սերը պաղել է, անօրենությունը շատացել է, բայց սիրելիս ամեն ժամանակ չի որ, մի անձնավորություն ասեց, ես ինչ ա դարձել ես կյանքը, միշտ պետք ա մեր հետ մի եղբայր լինի, որ միշտ մեզի արթուն լինենք, միշտ մեր կողքը լինի, բայց սիրելիս Աստված ուղարկել ա իր Սուրբ Հոգին, Աստված մեզ տվել ա հավատք, որ հավատքով ընդունենք, որ Տեր Հիսուսը մեզի որբչի թող եկել ա և միշտ մեզի հետ ա, և ես անիրավ աշխարի մեջ չարությունները ենքան ա շատացել, չգիտեմ, տեսնում ենք ես վիճակները, հա, անօրենությունը գնալով ինչ ա լինում, պակասում ա թե ավելանում ա, ոնց նայում ենք ավելանում ա, սիրելիս, ուրեմն ավետարանը մեզի սովորեցնում ա, եթե այս բաները տեսնում եք, ուրեմն ինչպիսի մարդ ա պետք լինել, Աստծո զավակը պետք ա նմանվի, այդ ձևի օրինակ կա, ես մի բան ասեմ, քուրեր ավելի լավ կիմանան, ամենաաղ ամենաշատ պարունակող կերակուրը երկրի վրա, դա ձուկն ա համարվում, քուրիկներ ճիշտ եմ ասում, ձուկը, եթե մյուս կերակուրներին մի հատ աղ ես ցանում, բայց ձկանը պետք ա և դրսից աղ ցանես, և ներսից աղ ցանես, բայց մի հարց եմ ուզում տամ, հլը մտածենք, այդ ձուկը իր ամբողջ կյանքը ծնունդից մինչև ավարտը որտեղ ապրում, աղի ծովի մեջ, աղի ջրի մեջ, բայց այդ ինչ բան ա, նա աղի ծովի մեջ ապրում, բայց մեկուսացված է այդ աղից, և ամենաշատ նա է աղ ուզում դրսից ու ներսից, սիրելի սա խորհուրդ ունի իր մեջ, այս մեղքի անիրավության աշխարի մեջ ես և դու պետք ա մաքուր և զուլալ մնանք, ինչպես Աստծո վախը մեր սրտերի մեջ ունենալով, ես ուզում եմ կարդամ այդ համարը, որ գրված ա Երեմիայի մեջ 32-րդ գլուխ, Երեմիա 32-րդ գլխից ուզում եմ կարդամ այդ համարը, 38-ը խոսքից, տեսնենք ինչ ա հորդորում տիրոջը խոսքը, 38 խոսքից, և անոնք ինձի ժողովուրդ պիտի ըլլան, ես ալ անոնց Աստված պիտի ըլլամ, անոնց մեկ սիրտ ու մեկ ճամփա պիտի տամ, Աստված լուրջ, նուրբ և շատ սուրբ աշխատանք ա տանում իրան հավատացող ժողովրդի մեջ, և ասում ա, անոնց մեկ սիրտ
ու մեկ ճամփա պիտի տամ, ինչի համար, որպեսի միշտ ինձ մե վախենան։ Աստված այս օրհնյալ աշխատանքը տանում է, բայց մի գերագույն նպատակի համար, որ ասում է, որպեսի միշտ ինձանից վախենան։ Սիրելի, սայն սուրբ վախի մասին է խոսում Աստծո խոսքը, շարունակությունը, ինձ մե վախնան և իրենց ու իրենց մե ետքը իրենց զավակներու համար աղեք ըլլա։ Աստված ուզում է, որ իրեն հավատացողը իրենից վախենա, որպեսի իրա համար և իրա զավակների համար աղեք լինի, աղեքը ինչա, լավ լինի, չէ, լավ լինի։ Շարունակությունը տեսեք, 40 խոսք, անոնց հետ հավիտենական ուխտ մը պիտի ինեմ, որ անոնց բարիք ընելեն, անոնց մե ետ չքաշվեմ, ու իմ վախս անոնց սրտի մեջ պիտի դնեմ, նորից նշում է, իմ ինչս, իմ ինչը, իմ վախը, սրավրայա խոսքի հիմ, բուն հիմքը սրավրայ եմ կանգ առնում, որ իմ վախը անոնց սրտի մեջ պիտի դնեմ, որպեսի ինձ մեջ չխոտորվեն, ուրեմ էդ վախը ընդեղ աղեկա լինում իրանց և իրանց զբորդիներին, ստեղ էլ որպեսի Աստծուց չխոտորվեն, անոնց բարի քնելով, անոնց համար պիտի ուրախանամ, ու զանոնք բոլոր սրտովս ու բոլոր հոգիովս ճշմարտությամբ այս երկրին մեջ պիտի տնկեմ, փառք Տիրոջը։ Սիրելիս, մի բան ասեմ, Պողոս Առաքյալը ըստ ավետարանի ես տենց եմ հասկացել, եզակի անձնավորություն է, որտև ես չեմ լսել ուրիշ մեկից, որ ասեն, որ ինձի նմանվեք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Պողոս Առաքյալը եզակի անոտ վերցված օգտագործվում է ավետարանը շնորհքի վարդապետությունը Քրիստոսի տարածելու հեթանոսների մեջ ամբողջ աշխարի մեջ և թղթերի մեծ մասը գրել է Պողոս Առաքյալը, բայց մի բան ասեմ, նա էլ էր մարդ։ Եվ հիշում եք իր թղթերի մեջ այդ ձե բանավոր եմ ասում է, Տիրոջ կողմանե ինձի խայթոց էր տրված, հիշեցիք այդ տեղը, հա, ասում է, և ես ինչ արեցի, երեք անգամ, մի անգամ չէ խնդրե, երեք անգամ խնդրեցի, ասեցի, աղաչեցի, Տեր Աստված, այդ խայթոց ինձանից վերցրա, վերցրեց Տերը, հա, ասեցա, Պողոս զավակս, հեսա կվերցնեմ, չէ, ասեց, որ այնքան պարգևներ, շնորհքներ քո վրա կա, որ չեմ վերցնելու, և ժամանակ առ ժամանակ մի ուրիշ թարգմանության մեջ էլ ուրիշ ձևագար, բռնուցքով կծեց էր, հակառակորդին դրել էր, թույլ էր տվել, սիրելիս, որպեսի Առաքյալը հանկարծ չհպարտանա, ուրեմն մարդ հետ ձևի հատկանիշ ունի, մի անգամ այտենց մտածում եմ, ասում եմ, Աստված ջան, ես ինչ լավ ընթացք է իմ հոգևոր կյանքի մեջ, այդ շաբաթը օրհնություն եղավ, այդ շաբաթը հաղթություններ եղավ, այդ շաբաթը զորություններ եղավ, լավ պաշտամունքներ անցավ, և հանկարծ շաբաթվա վերջ մի հատ դիպված հանդիպեց, և այդ բոլորը ոնցոր թե սենց պաղեց, մարեց, երբ որ անկեղծ աղոթք է անում, կոտրված, ասի Տեր Աստված, լավ գնում էր, ինչի համար սենց եղավ։ Եվ գիտեք ինչ միտք առա, եթե մի փոքր է լտենց լավ գնար, պիտի ասեի Տեր, արժանի եմ, բայց եվ որ Աստված թույլ է տալի մեր կյանքում բաներ, մենք ասում ենք արժանի ես, մարդ ունի է ձևի հատկանիշ, սիրելի Տիրոջը վախը, Աստված ուզում է, որ մեզ պահի դրա մեջ, այդ վախը նա չի, որ եսա կորուստ կտանի, բայց այդ վախը չիմանալով այդ ֆիզիկոս անձնավորությունը, գիտությունների մեծ-մեծ հանճարների հասած անձնավորությանը, թե կուզ նա աթեիզմ էր սովոր է, բայց պահել էր նրա ոտքերը չարություն անելուց։ Ես մի համար էլ պետք է կարդամ, բայց ուզում եմ իմ կյանքից մի վկայություն անեմ, մի տեղ էի աշխատում, և ինձ հետ նենց էր լինում, որ հերթափոխը իմ հետ անցկացնում էր նաև իմ զուգահեռ աշխատակիցը, ինքը խմիչքի հետ շատ սեր ուներ, այդ մի հերթափոխի ժամանակ մոտ ահագին խմում էր այտենց, և վերջապես, մի օր ինձ այդ ձևի բան ասեց, գիտես ինչի համար ես այս գիրքը կարդում, ասի ինչի համար, ասեց, որովհետև վախում ես Աստծուց, ասեց, գիտես ինչի համար ես գնում այդ հավաքույտի տեղերը, որտև վախում ես Աստծուց, քեզ կպատժի, եթե չգնաս, քեզ կպատժի, եթե չկարդաս, ես չգիտեմ ում մոչ կա այս ձևի հասկացողություն, և այտենց աղոտք արեցի ներսով, ասեցի, Տեր Աստված ջան,
Միտք դուր իմաստություն ես անձնավորությունը ոնց ճիշտ ընկալի։ Ասեցի լսի, իր անունը Աբի էր, ասեցի լսի Աբի։ Ես էլ քեզ մի բան եմ ուզում ասեմ, ասեց ասա։ Աստծո գիտես, դու որ գնում ես տուն և տանում ես հաց, տանում ես ուտելիք, տանում ես այն բաները, որը ձեր տանը պետք է, գիտես ինչի համար ես տանում, որովհետև քո կնոջից վախենում ես, դրա համար ես այդ բոլորը առնում տանում։ Ինքն էր խմիչքի այդ սեր ուներ, ասեց, «Էդ էր մնացել կնոջիցս, վախենամ, նոր առնեմ տանեմ»։ Ասեցի, «Բա ինչի համար ես այդ բոլորը տանում»։ Ասեց, «Որովհետև պետք է տանը, դրա համար եմ տանում»։ Ասի, «Որովհետև դու հարգում ես, չէ՞, քո կնոջը, և իր ասածը անում ես, վախից չես անում»։ Ասեց, «Հա»։ Ասեցի, «Ես էլ իմ Աստծու խոսքը կարդում եմ, որովհետև նրան վախենում եմ, այո, վախենում, բայց ոչ թե վախից եմ անում, այլ վախենում եմ, որ ինձ համար կյանք տվողին չվշտացնեմ, չցավացնեմ»։ Ասեցի, «Ինչ հետաքրքիր բան ասեցիր, գնամ տունը մտածեմ դրա վրայով»։ Սիրելիս, մեր կյանքի ընթացքը անցնում ա, տեղեր կա, ծածու կա, ասում ա, մի պատմություն կա, հայր ու տղա գնում են, և տեսնում ա, մի հատ բահ անկած ընդեղ այդ հարևանի այգի մեջը, և որ այդ բահը վերցնում ա, աչանայում, ձախանայում, վերցնում ա, տանում ա, և տղայի միտքը արթուն ա լինում, ասում ա, «Պապա, դու աչը նայեցիր, ձախը նայեցիր, մարդ չկար, չտեսանք ես, վերցրեցիր, բայց դու մոռացար վերև նայես»։ Հայրը զղջում ա, նորից տանում այդ բահը դնում ա տեղը, ես ձև եմ լսել այդ պատմությունը։ Պարագակ ա մեր կյանքի մեջ, որ մենակ ենք սիրելիս, պարագակ ա, որ իրավիճակ ա գալիս, որ դա հանձնված ա ինձ և քեզ, որ մենք մեր անձը մաքուր պահենք։ Տիմոթեոսին Պողոս առաքյալը հորդորեց, և հենց այդ ձևի համար կա, «Տիմոթեոս, քո անձդ մաքուր պահի, մաքուր»։ Այնչպես ձուկ աղի ծովի մեջը, բայց նա իր անձը մի կաթիլ աղ չի պարունակում, չի մտնում նրա օրգանիզմի մեջ, չնայած որ նա այդ աղի ջուրը շնչում, արտաշնչում, իր այդ օրգանիզմի մեջով անցնում է, սիրելիս, ժամանակը մերն, աշխարը նայում է, աշխարին չես կարա ճչաս, ես հավատացյալ եմ, աշխարը ուզում է տեսնի, այդ կյանքը ես և դու ապրում ենք, թե ոչ։ Ես մյուս համար ուզում եմ կարդամ, խոսքը չերկարացնեմ, երկրորդ Կորինթացի այդ համար ուզում եմ կարդամ, բայց խոսքը ես մտածում եմ, մարդու խոսքը, կարա մարդը, որ խոսում է, կարա մի քիչ ծանր լինի, բայց Սուրբ Հոգին կարա ճիշտ տեղը հասցնի, սիրելիս, երկրորդ Կորինթացի 7-րդ գլխից եմ կարդում այդ տեղը, որ տեսեք, դա հայտնության մեջ էլ է նշված, որ սուրբերը ավելի սրբության մեջ առաջ գնան, բայց ստեղ տեսեք ինչ ձև ասում Պողոս առաքյալը, երկրորդ Կորինթացից 7-րդ գլուխ առաջի խոսքից կարդում եմ, «Ուստի սիրելիներ, որովհետև մենք այս խոստումները ունենք, մեր անձերը մարմնի ու հոգի ամեն կերպ պղծություններից մաքրենք»։ Սա ո՞ւմ է հանձնված, քերականորեն, որ նայում ես, «մաքրենք» նշանակում ա, ում ա հանձնված դա, ես ասում եմ, մեզ ա հանձնված, ինձ ա հանձնված, ուրեմ ես ամեն կեր պղծություններից մաքրենք, և սրբությունը կատարելագործենք Աստծո վախովը, տեսեք, այսինքն հայտնության մեջ ասում ա, սուրբերը պետք ա ալաբել ինչ լինեն, սուրբ լինեն, չէ, այսինքն այդ եղած վիճակը ինչի, ընդեղ ասում ա, որդի վրա հաստատված ճուղի համար ինչ ասում, ասում ա, նա որ պտուղ ա տալի, Տերը ասում ա, տենց էլ պտուղ տուր, չէ, նրա վրա էլ աշխատանք տանում, մաքրում ա, որպեսի ալավելի ինչ անի, ալավելի պտուղ տա, հիշեցիք այդ տեղը, սուրբ ավելի սրբանա, և ստեղ էլ ասում ա, որ սրբությունը մենք պետք է կատարելագործենք ինչով, Աստծո վախովը, այս համարները բոլորը, տեսեք, ես ասեցի, բայց նորից խորհելու առիթ եղավ, նորից մտածելու առիթ եղավ, սիրելիս, և տեսեք Պետրոս առաքյալը այդ համարն էլ եմ ուզում զուգահեռ կարդամ, առաջի Պետրոսի մեջ նորից հորդորը դրա վրայով ա, ամբողջ ավետարանը կարդա, սիրելիս, շատ կա այդ ուղղությամբ, սաղմոսների մեջ էլ կա, որ Աստծո վախը դա սուրբ ա, Աստծո վախը իմաստության սկիզբն ա, ուրեմը այսօր մեր ոտքերը զգուշություն անենք, թե տիրոջ տուն գալուց զգուշություն անենք, թե մեր անհատական կյանքի մեջ զգուշություն անենք, դիպվածներ ա գալի, որ ասում աստված ջան, ինչ պետք ապրեսի կին, էդ ինչ էր, էդի թույլ տարբերակ էր, այս օրերի մեջ միահավոր հակառակորդը մի ուրիշ ձևի սկսել այդ ագրեսիան, այդ իրա բոլոր այդ հնարքները, այդ ձևերը ի գործ դնելու, բայց մեզի պետք ա Աստծո վախով ապրել, այս վերջերը ես էլ, նայում եմ երեխեքս երիտասարդ, այդ մտնում են, դուրս են գալի, աշխատանքը, առօրյան,
իրավիճակները, շփումները բոլոր աշխարհի հետ, բոլոր այդ վայ ինչ ահավոր բաների հետ, եւ իրանց այդ ձեւի բան ասեցի, ասեցի մենք ձեր կողքը չենք, ասող չկա, բայց տեղ տվեք, որ Սուրբ Հոգու ձայնը լսեք, ինքը ձեզի կասի, այտենց գրվածը Հակոբու մեջ, որ այն օծությունը, որ դուք վերևից առել եք, այդ օծությունը ձեզի առաջնորդելու է, սրբության առաջնորդելու, մաքրության, ինքը ձեզի սովորեցնելու է, էլ կարիք չկա մեկը ձեզի ասի, որովհետև իրավիճակ կա, որ չգիտես ինչ անես, չգիտես ոնց վարվես, բայց Աստծո վախը պահում արդուն, Աստծո վախը պահում մենք հրաչ եղբայր ունենք Չարբախի կողմ, ասում է, շողուլի մեջ է պահում, շողուլը, շողուլը կարող է շատերը չգիտեն ինչ է, պատը որ շարում են, այդ ձևի գործիքը, որ սենց պահում են տենան, էդի ուղիղ է թե չէ, Աստծո վախը չարությունը ատել է նշանակում, այդ ձևի համար էլ կա, եւ առաջի Պետրոսից կարդում եմ այդ տեղը, առաջի գլուխ 17 համարը, եւ աղոթքով պետքա գանք տիրոջ առաջ, հիմա 13-ից կարդամ, տեսեք ինչ ասում, ձեր մտքերը գոտեպնդեցեք, լավ խորհուրդ է թե չէ, աղոթքի թեմայա, ձեր մտքերը գոտեպնդեցեք, արթուն կեցած կատարելապես հուսացեք, այն շնորհքին, որ ձեզի պիտի տրվի Հիսուս Քրիստոսի հայտնվելու ատենը, հնազանդ զավակներու պես, ոչ թե ձեր տգիտության ատեն ցանկություններով վարվելով, հապա ձեզ կանչող Սուրբին պես, դուք ալ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, բոլոր վարմունքների մեջ, տեսնում եք, վասնզի գրված է սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ, եթե հայր կկոչեք զանիկավոր առանց աչառության կդատի ամեն մեկը իր գործի համեմատ, ուրեմն ձեր պանդխտության ժամանակը, երկրի վրա մենք պանդուխտներ ենք թե ոչ, ձեր պանդխտության ժամանակը վախով անցուցեք, գիտնալով, որ դուք ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկեով փրկվեցաք, ձեր հայրերեն ստացած անուղիղ ճամփաներեն, հապա Քրիստոսի պատվական արյունովը, որպես թե անբից ու անարատ գարիմը, փառ տիրոջը սիրելիս, ուրեմն մեր այս պանդխտության ընթացքը ինչով պետք անցկացնենք, Աստծո վախով պետք անցկացնենք, ում սրտի մեջ Աստծո վախը կա սիրելիս, նա տեսնում է նա տեսնում է փորձությունը հետ ակաշվում, նա տեսնում է անմաքրությունը հետ ակաշվում, ինչի մենք երեխա ենք, ինչի մենք չգիտենք, դիմացինի հայացքից էլ ես որսում, դիմացինի միմիկաներից էլ ես որսում, ուրեմ այսօր զգուշավոր լինելու ժամանակն է սիրելիս, նա երախը բաց սպասում է, մի քարոզիչ կար աշխարհահռչակ, եթե չեմ սխալվում, Ջեմիս Ֆագերտ, եւ ինքը կարծեմ հենց մեր եկեղեցու հետ կապված շատ աշխարհահռչակ, իր միջոցով այդ սրբության հետ, բայց ինքը ընկել է, գիտեք, ընկել է այդ հողի վրա, որ Աստծո վախը ոնց որ տեղում չի եղել, եւ նա անկավ անմաքուր այդ ձևի, ես տենց եմ լսել, եւ վերջապես ինչքան այսօր զգուշավոր լինենք սիրելիս, որ ամեն բանից առաջ մեր ներսը աղոթք անենք, ինձ մի ավակ եղբայրներից հորդորել է, իմ աշխատանքի բնույթը բժշկության հետ ակապված, ասեց, որ հիվանները գալիս են, այդ ձևի դու քո ներս աղոթք արա, որ եւ ճիշտ մոտեցումը լինի, եւ բուժման ընթացքը ճիշտ լինի, ես դա փորձեցի անեմ, տարիներ առաջ ինձ էլի այդ ձևի մեր Սերգեյ եղբայրը Լուսաուկի այդ ձևի խրատ տվեց, ասեց, եղբայր, երիտասարդ ես, անգամ ինչ որ անում ես, մի փոքր աղոթքի տեղ դու նոր արա, հետո գիտեք ինչ ասեց, ասեց, անգամ որ կողակցիդ հետ խոսելուց առաջ էլի մտքիդ մեջ աղոթք արա, ես մյուսները ընդունեցի, բայց որ ասեց կողակցիդ հետ խոսալուց էլ մտքիդ մեջ աղոթք արա, գլխով ընդունեցի, բայց սրտով ասեցի կողակցի հետ խոսալուց աղոթքը որնա, չընդունեցի, եւ Աստված գիտեք ինչ թույլ տվեց, անկեղծ մի բան ասեմ ու աղոթք անենք, եկա տուն սովորականի նման, հիմա ջան եմ անում, չի ստացվում, հա ջան եմ անում, չի ստացվում, այ մարդ, այ քեզ բան, հիմա սենց սուր, մի ձևի սուր, վերջը բանը հասավ նրան, դե ասեցի հերիք եղավ, բոլ եղավ, հենց որ բախումը եղավ հիշեցի, չընդունեցի Սերգեյ եղբոր խրատը, որ անգամ հետո հասկացա, որ ավելի շատ կողակցի հետ խոսալուց առաջա պետք աղոթք անել, քանզ թե մյուս հոգսերի հետ կապված, ուրեմն մեր ներսը նվիրենք, մենք Աստծո օրհնյալ զավակներ ենք, եղբայրներ ու քույրեր ենք, ես ինչ որ ասեցի առաջինը, ինձ իմ մեջ եմ այդ բոլորը քննե, դրե, վերցրե, որ Աստծո վախը, ում ներսը կա, նա կարմիր գիծը չի անցնում, սիրելիս, որովհետև տեղ կա, որ երբ որ անցնես գրված է, ոց է ինչ անելու, գալու է համբյուրի գնա,
Չէ, օծը որ գալիս է մի նպատակի համար, խացնելու համար, զգուշավոր լինենք, մեր անձերը պահենք, սահանձնված ա մեզ, կանգնենք աղոթքով տիրոջ առաջ։